Սիրելիներս, արագ-արագ մեր գնումները ցույց տամ, գնացինք խանութ եկանք, վարունգ եմ վերցրել, սենց պանիր եմ վերցրել, սենց պանիր եմ վերցրել, սոխ վերցրեցի, այստեղ վերցրել եմ մարոլ, սոխ, խառը կանաչի, վերցրել եմ լոլիկ, պամիդոր, վերցրել եմ սպանախ, սպանախ են սրան ասում, թե սիբեխ, չէ, էսի սիբեխն էր էսի, սիբեխ եմ վերցրել, թարմը մատղաշ, շատ լավն ա, էսի, սենց, մի հատ բանտիկ եմ վերցրել, մեր երեխեքի շատ սիրելին, կայնեք ստե ցույց տամ հացերը, մատնակաշ երկու հատ, մի հատ սիռի, վերցրել եմ մածուն, թթվասեր, սենց համով բաները, ժելեյկաները, համով աղացած սուրճ, ստեղ վերցրել եմ սենց սպագետի, սրանք շատ լավն են, վերցրել եմ սենց բան, կոնֆետ, նորություն էր, ասի կփորձեմ, սենց կոնֆետներ, ու մեկ էլ սենց կոնֆետներ, այստեղ վերցրել եմ հավի կրծքամիս, այստեղ հավի ուսիկներ, այսքանն էր մեր գնումները, հա, այսքանը, բան չենք մոռացել, սա, այսպես, ես արագ-արագ անցնեմ իմ գործերին, հաց պատրաստեմ, պետք է սա մաքրեմ, սպանախը մաքրեմ ու տապակեմ։ Բարի լույս, սիրելիներս, սուրճ եմ պատրաստում, այսօր սուրճս մենակ չեմ խմելու, իմ սիրելի հարսիկի հետ եմ խմելու, Սոնայի, եղբորս կնոջ, այստեղ երեխաներին քնացրել ենք, ես ու ինքն էլ վայելում ենք, հեսա կզանգենք քուրիկիս, որ միանա մեզ ու միասին սուրճ խմենք, այսպես, այս ամաներից ես պատրաստեմ սեղանը, որ վայելենք մեր սև կոֆե, արդեն երկու հատ խմեցինք, երկու հատ խմել ենք, հիմա էլ մակ կխմենք։ Գնամ ջուրն էլ բերեմ, խմենք սուրճը, հետո էլի կմիանամ ձեզ, այսօր առանց ձեզ կխմեմ։ Կոֆետն է լցնեմ։ Շատ լցնեմ, որտեւ էս բաժակները փոքր են, ընենցա որ։ Քիչ քեզ տամ։ Ամիսի քեզ։ Այս էլ ինձ։ Սոն ունեցա, որ փոքր են։ Իմ հարսի անունն էլ ա Սոնա, իմ Սոնայի անունից։ Այս էլ իմ կոֆեն։ Նստենք ու վայելենք։ Չպատասխանեց քուրը։ Քուր ջան, կոֆեն առանց քեզ ենք խմում։ Զանգեցինք, չվերցրեցիր։ Հա, չխկանենք։ Հա, դե ասա, խոսա։ Սոնա ջան, մի ամաչի։ Շատ շուտով չեք ամաչի, սաղը դե կնկարվեք իմ վլոգում։ Մեր հետևորդներից հարցնում էին, քույր, եղբայր ունեմ, այո, ունեմ։ Մի հատ աղբեր ունեմ, մի հատ քուր ունեմ, քուրս Հայաստանում չի, եղբայրս Հայաստանում է։ Եկել են աղբորս կինը ու երեխեքը կմնան։ Այսպես։ Իմ աղբոր սիրուն աղջկան է կնկարեմ, կտեսնեք ինչ գեղեցկուհի է։ Սիրուն աչուկներ ունի, կտեսնեք։ Հա? Ինձ է նման, չէ՞։ Հա, բա ոնց։ Ոնց։ Մար, բարևի, հələ նայած նայ, թող քո բոլորը քո սիրուն աչուկները տեսնեն։ Ասա ո՞նց եք։ Ո՞նց եք, լավ եք։ Վայ արևս, դու մեր վլոգները նայում ես, սովորել ես ոնց է Հովուլը ասում։ Հա։ Դե պաչիկ ու սրտիկ է արա Հովուլի պես։ Վայ մեռնեմ սիրուն ջանիդ։ Հետո բա ինչ կա։ Լավ։ Լավ ես։ Ուրախ ես, որ եկել ես հոգուրի տուն։ Հա? Դե մեր վլոգը կնայես, որ քեզ տեսնես, հա? Հետո ինձ կգրես, կլայքես, հա? Հոգուրին։ Դե հաջող արա լավ, անջատեմ օրորվի քո համար։ Հաջող։ Էլ նայեմ այդ աչուկներդ։ Սիրունես։ Մար, հələ շրջվի, եկել ես ասամոնները քաղես։ Հələ բարևի մեր հետևորդներին։ Բարև։ Հələ ասա ո՞նց եք։ Լավ է։ Ասա իմ անունը Մարիա է։ Ասա։ Իմ անունը Մարիա է։ Հələ նայ մի հատ, թող բոլորը տեսնեն քո սիրուն աչուկները։ Հələ նայ վերև, վերև նայ, վերև նայ։ Շատ սիրուն ես դու։ Կյանքս լավ է հոգուրի տունը, հա? Սիրում ես մեր վլոգները, քեզ կնայես, հա? Հա, օրևս։ Երեկոյան մի հատ ուզեցինք հարսիկիս հետ թեյ խմենք, երեխաներն էլ ուզեցին։ Պատրաստել եմ կարկադեի թեյ, լցնեմ։ Անջատեմ, լցնեմ։ Լցրեցի թեյերը, երեխաներին կիսատ եմ լցրել, որ թողնեմ սառի, հանգիստ խմեն։ Սենց վայելենք մեր թեյը, սիրուն կարմիր թեյեր ա ստացվել, կարկադեն ա, դե գիտեք կարմիր ծաղիկը։ Դե ինչ, մենք անուշանենք, կմիանամ։ Էդ ուր եք գնում, ծիտիկ եք տեսել, մար հələ շրջվի, Մարիա։ Մար, դու ինչ սիրուն ես, այգու մեջ, հələ աչուկներդ բնայեմ, ոյ սիրտս։ Դե գնացեք բռնեք ծիտիկին։ Թռավ։ Էնի կաչախակ էր։ Լավ, եկեք, չեք կարա, այնտեղ մի գնացեք, փուշ կա։ Մար, հələ այս խատուտիկներից բռնի փչի։ Հələ փչի տեսնեմ։ Ոյ, սիրուն ես։ Ես բանեմ անում։ Հետ արի, հո, վտեղ փշեր կան։ Ջան, ո՞նց ես։ Լավ եմ։ Ո՞նց ես իմ գեղեցկուհի։ Լավ է։ Ինչ կա, ինչ ես անում բա։ Ճոճովում եմ։ Հա? Դե էլ տնայի։ Ասա բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դե էլ մի ճոճորի որ սիրուն նկարեմ, հələ ինձ կնայես։ Սիրուն, հələ սիրուն։ Օխ, իմ գեղեցկուհի Մարիանա։ Դե լավ, դե ես գնացի։ Հաջող։ Հաջող։ Մարիա, ինչ ես անում։ Հա, կյանքս մուլտիկ ես նայում։ Հա։ Լողացար հելար, սիրունացար։ Հա։ Չես ուզում գնաս հորքուրի տնից։ Հա։ Մնաս օրևս, մնա հորքուրի մոտ։ Հələ նայեմ, ելեմ քեզ, սիրուն աչուկներդ հələ նայ նկարեմ։ Հələ նայ, որ քեզ լավ բաներ են գրելու, գիտես։ Հələ նայեմ հորքուրին։ Դե պաչիկ արա բոլորին։ Սիրուն ես։ Դու մեր վլոգի մեջ քեզ կտեսնես, եղավ։ Օրևս։ Բարի երեկո, սիրելիներս։ Ինչպե՞ս եք։ Այսօր մեր խոհանոցում իմ հարսիկն է պատրաստում։ Պատրաստում է վրացական համեղ ուտեստ։ Ոնց է կոչվում, Սոն։ Չախոբիլի, հա։ Հիմա այստեղ ավելացրել ենք բուսայուղ, սոխ, մի փոքրիկ սև բիբար, պղպեղ։ Ընթացքում կավելացնենք կարմիր պղպեղը ու հերթով ձեզ ցույց կտամ։ Ընթացք-ընթացք ցույց կտամ ու արդեն վերջում կկիսվեմ ձեզ հետ պատրաստի վիճակում։ Բուսայուղի հետ ավելացրեցինք մի փոքրիկ յուղ, մի գդալի չափով, արդեն կեսը հալվեց։ Թող մի քիչ սոխը ժարիտ լինի, տապակվի, կավելացնենք կարմիր պղպեղը։ Կարմիր պղպեղ։ Հետո ինչ ենք ավելացնելու։ Դե գունավոր պղպեղներ։ Գունավոր պղպեղներ, որը որ այս պահին չունենք, ես մոռացել եմ գնեմ։ Բայց ոչինչ, այս անգամ սենց կանենք։ Ավելացնենք գազը։ Տանենք տապակի։ Սխտոր ասել ես։ Մի ատամիկ է սխտոր, չէ՞։ Ոնց ենք անելու։ Սոխի հետ դառնա։ Հա, սոխի հետ կտրտելու ենք, որ տապակվի։ Գազերը արդեն տապակվում է, սոխն էլ հետ է։ Տոմատի ավելացնենք մի քիչ ջուր։ Տոմատին ավելացնում ենք ջուր։ Սոն, ինչքան է այս տոմատ լեցրել։ 3 տալ։ 3 ճաշի գդալ տոմատ։ Ահա, խառնում ենք ջրի հետ, որ լուծվի, հա։ Ու ավելացնում ենք վրան։ Համեղություն ա լինելու, համեցեք։ Ես իմ հարսիկի պատրաստածը շատ-շատ եմ սիրում, այսինքն մենակ ես չէ։ Բոլորս։ Արդեն անուշ հոտը գալիս է։ Մի քիչ սոխ։ Սխտորը հիմա ենք ավելացնելու, Սոն։ Ավելացրել ենք, Ավելացրել ես, հա։ Հա։ Այդ պահը չեմ նկարել, ամենասկզբից սոխի հետ ավելացրել է սխտորը։ Հիմա ավելացնում ենք չորացրած ռեհան։ Հետո ինչ ենք ավելացնելու։ Ցիտրոն էլ ունեմ բերել եմ։ Կարաս մի փոքր էլ էդի անես, եթե ուզում ես։ Վերջ, հիմա ավելացնենք միսիկները։ Հիմա ավելացնենք միսիկները։ Հիմա ավելացնում ենք կարտոֆիլը, թե մի քիչ։ Մի քիչ սա մնա։ Դե խառնի։ Ավելացնում ենք կարտոֆիլը։ Խառնում ենք ու թողնում ենք եփի։ Կափարիչը փակ։ Կափարիչը փակ։ Մոտավոր ինչքան, Սոն, կեփի։ Մի 20 րոպե, մի քիչ ավելի։ Հնարավոր է։ Ջուրը մի փոքրիկ ավելացնենք։ Տեսքը արդեն շատ ախորժելի է, շատ ա պրես, Ազիզ ջան։ Ինքը շոգեր խաշվի։ Հա։ Ավելի շատ։ Համով, համով կվայելենք հարսիկիս պատրաստած։ Ինքը շատ համեղ ձեռք ունի ու համեղ տորտիկներ ա պատրաստում։ Ամեն ինչ, այսինքն, ամեն ինչ ա պատրաստում։ Վերջ, Սոն ջան։ Հիմա փակենք կափարիչը, թողնենք եփվի։ Վերջում կավելացնի, ամենավերջում համեմը ու ձեզ արդեն ցույց կտամ պատրաստի վիճակում։ Ձեզ թող մի հատ։ Խառնեցինք, եռացել էր, լավ։ Մի եռալուց հետո ավելացնում ենք աղը։ Աղն էլ ըստ ճաշակի։ Զգուշ։ Վերջ, թողնենք եփվի, փակենք կափարիչը, թողնենք եփվի։ Ամենավերջում, ինչպես ասեցի, կավելացնենք համեմը։ Մի հատ բացի նայենք, ինչ վիճակում է։ Ոխ, անուշ հոտը խփեց քթիս։ Շատ անուշ է։ Ապրես շատ։ Մեկ էլ ստեղ ձեզ ուզում էի հիշացնել, որ սոխը ըստ ցանկության, մեր երեխաները քանի որ սոխ շատ չեն սիրում, Սոնան մի քիչ քիչ էր արել, դուք կարաք շատ-շատ անեք ու գունավոր կամ կանաչ պղպեղները չմոռանաք անպայման։ Այդքանը թողնենք եփվի, հեսա կեփվի։ Ինչ կանաչիներ ենք վերցրել։ Ինչ պատահի։ Ինչ պատահի, խառը։ Կանաչ սոխ, թարմը ռեհան, համեմ ու թարմը սամիտ, ամենահամով կանաչիները։ Որոշեցինք միքս անենք, մենակ համեմ չանենք։ Վերջ, սա էլ մեր կանաչիները։ Համեղությունները կլցնենք վրան ու կվայելենք։ Հարսիկիս ձեռքի համով պատրաստած չախոբիլին։ Հիմա ավելացնում ենք արդեն կանաչիները։ Արդեն փորձել ենք, համը շատ համեղ էր, եփված էր։ Ապրի հարսիկը շատ համով ուտեստի համար։ Համը շուտ ենք բոլորս, բոլորիս բարի ախորժակ։ Չենք փակելու։ Փակում ենք, որ ու անջատենք, հա, կափարիչը փակենք ու անջատենք։ Շատ լավ եղավ։ Ահա վերջացրեցինք մեր համեղ ուտեստը, այսինքն հարսիկս վերջացրեց, պատրաստեց։ Լցրել է, որ անուշ անենք։ Այնքան համեղ ա ստացվել, ես արդեն չեմ դիմացել, համը փորձել եմ, որ ձեզ էլ ասեմ, ձեր հետ էլ կիսվեմ։ Շատ համեղ ա, ինչպես միշտ իրա ձեռքի ուտեստը։ Շատ շնորհակալ ենք իրեն համով ու գեղեցիկ ուտելիքի համար։ Բոլորիս բարի ախորժակ։ Սիրելիներս, անպայման պատրաստեք։ Հաջորդ անգամ արդեն պղպեղ էլ կառնեմ, կհիշեմ, որ չմոռանամ, ու պղպեղներով ավելի տեսքն էլ համն էլ ավելի համով կլինի։ Նայեք, ինչքան ախորժելի ու լավ տեսք ունի։ Դե ինչ, գնացինք վայելելու, բարի ախորժակ։ Լցրա Սոնա ջան, հարսիկիս հետ որոշեցինք իրա պատրաստած համովության հետ վայելենք այս համով գինին։ Անուշ անենք մեր գինին։ Նռան քաղցր գինի ա, շատ համով ա։ Դե չեմ խմում։ Դու չես խմի, հով ջան, գինի, մենք կվայելենք։ Հարսիկ ջան, արի մի հատ մենք չխկանենք, մինչև Սերգեն կմիանա մեզ։ Չխկանենք մի հատ էլ։ Բարի ախորժակ։ Քեզ էլ շատ շնորհակալ ենք համով հացի համար։ Բարի ախորժակ բոլորիդ, սիրելիներս։ Ապրի իմ աղջիկը, հələ մի հատ նայեք ինչ սիրունություն ա քաղել, հոտ էլ չասեմ, արդեն պատկերացնում եք։ Օй, ապրի իմ աղջիկ, սիրուն բաներ ա, ասամաններ ա ինձ նվիրել։ Ախ, անուշ, շատ անուշ ա։ Սրանք մեր յասամաններից տարբերվում են։ Նվիրում եմ ձեզ, բոլորիդ։ Ես էլ իմ սիրուներիս տոկին որ կոչրել եմ, որ քնի։ Քնեց միանգամից լողացավ ու քնեց։ Բույ մի ելնեմ ես քեզ։ Խաղաց դրսում, հայաթում, լողացավ ու քնեց։ Բույ ուտեմ ես քեզ։ Ուզում եմ ցույց տամ այս շապիկը, այսպես իրան գլադկի, ոչինչ չկա վրան։ Այսպիսի շապիկներ էին ուզել դպրոցում, Սոնայիս միջոցառման հետ կապված, քանի որ միջոցառումը Հայաստանի մասին է, բոլորը պետք է հագնեն միանման այսպիսի շապիկներ, թե տղա, թե աղջիկ, որի վրա պետք է տպեն մեր Հայաստանի վայրերից, Հայաստանի խորհրդանիշ վայրերից, թե դրոշը, թե հետո այնտեղ գեղեցիկ վայրերից ամեն մի մայկայի վրա տարբեր նկարներ կլինի։ Հիմա ուզում եմ ցույց տամ, կիսվեմ, հետո արդեն պատրաստի վիճակում պետք է բոլորս ուղարկենք, այնտեղ տպարանում միասին բոլորին ամեն մեկինը մի նկար կտպեն, թե դիմացը, թե հետևի հատվածը։ Ուզում եմ կիսվեմ ձեզ հետ, հետո արդեն միջոցառում, որ անեն վերջացնեն, երևի թե նոր կնկարեմ, կտեղադրեմ վլոգը, կամ եթե Մայկան մինչև այդ պատրաստի, բերի Սոնաս, ուղարկելու եմ վաղը, արդեն կկիսվեմ ձեր հետ։ Այսպես հավես միջոցառում են կազմակերպել, շատ հավես ա լինելու։ Ես որ գնամ, կաշխատեմ կադրեր նկարել Սոնայիս 4-րդ դասանի ավարտականից, այսպես։ Սպասենք, արդեն պատրաստի վիճակում կկիսվեմ ձեր հետ։